Հնարավո՞ր է արդյոք 7 րոպեում պատրաստել տնական համեղ բուրգեր։ Եկեք հենց հիմա անցնենք գործի, որ հասցնենք։ Ինձ օգնության է գալիս Mountain High Angus ընկերության փաթեթավորված կոտլետները, որոնք պատրաստված են շոտլանդական ցեղատեսակի սև անգուսի մսից։ Իմիջիայլոց ձեռք եմ բերել սա սուպերմարկետից, կարող եք նաև իրենց կայքից ձեռք բերել։ Մինչև կոտլետները տապակվում են, պատրաստում ենք կլասիկ համեղ բուրգերի սոուս։ Այս մսից պատրաստված կոտլետներին ոչ մի այլ համեմունք պետք չէ ավելացնել, միայն աղ, սև պղպեղ։ Տապակում ենք մյուս կողմից, կրկին ավելացնելով աղ և սև պղպեղ։ Տարբերակով մսի հարուստ համը կզգաք։ Եթե վստահ եք մսի բարձրակարգ լինելու և թարմ լինելու վրա, ապա միայն այս տարբերակով կպատրաստեք։ Հավաքում ենք բուրգերը։ Նույն թավայի մեջ տաքացրել եմ բուրգերի համար նախատեսված հացերը, վրան քսել սոուս, իմիջիայլոց սոուսի բաղադրատոմսը կգտնեք մեկնաբանության դաշտում։ Ավելացրել եմ թթու կամ մարինադ դրված վարունգ, հազարի տերև, լոլիկ, ավելացրել եմ կրկին սոուս, վրան դրել պանիր և վերջ։ Հասցրեցի 7 րոպեում պատրաստել տնական համեղ բուրգեր։ Ստացվում է շատ համեղ, հյութեղ և հագեցնող։ Փորձեք պատրաստել այս տարբերակով և կիսվել ձեր կարծիքով։ Սա ամենապարզ, ամենահեշտ տարբերակն է տնական և համեղ բուրգերի։ Իսկ անգուսի մսով պատրաստված բուրգերը, վստահ եմ, ձեզ շատ է դուր գալու։ Բարի ախորժակ։